Սեփական եկամուտների մայիս ամսվա տվյալները հերթական աշխատանքային խորհրդակցությանը ներկայացրեց եկամուտների հաշվառման, հավաքագրման և գույքի կառավարման բաժնի պետ Արա Աբելյանը։ Հաջողականով 104.1% կատարված է։ Ըստ հարկերի հողի հարկիցին մի քիչ է մնացել նորմալ ընթացքով հողին ամենալ կբերենք կարճավոր միջավայր։ Խորհրդակցության հաջորդ թեման վերաբերվում էր քաղաքապետանում և դրա ենթակայությամբ գործող հողակներում ընթացող ստուգումներին, որն իրականացնում է Հայաստանի Հանրապետության վերահսկիչ պալատը։ Ներքին աուդիտի մասնագետ Հովիկ Շալաղոյանը թեև նախատեսված պլանի ստուգումները իրականացրել քաղաքապետարանի ստորաբաժանումներում ու հողակներում, այնուամենայնիվ առկայն որոշակի թերացումներ, ասում է քաղաքապետը։ Լավ էլ ձեր անելիքը, ձեր դերը ընչում է, չէ՞ որ դուք պետք է ստիպեք, որպեսզի այդ գործընթացը ճիշտ գնա։ Խորհրդակցության հաջորդ թեման վերաբերվում էր քաղաքաշինության ոլորտին։ Քաղաքապետ Կարեն Փարեմուզյանը նշեց, որ անհրաժեշտ է ուսումնասիրել և պարզել, թե որքանով են նախորդ տարվա համեմատության բաժել անօրինական շինությունների օրինականացման գործերը, իսկ սկսված օրինականացման գործընթացները շարունակելու հանձնարարականը դեռևս օրակարգում է, ասում է քաղաքապետը։ Անօրինական շինություններն օրինականացնելու վերաբերյալ քաղաքացիները ծանուցագրեր կստանան։ Քաղաքաշինության և հողօգտագործման բաժնի պետ Արամ Թամրազյանին հանձնարարվեց նաև բաժնի կողմից խիստ վերահսկողություն սահմանել իրականացվող շինարական աշխատանքների նկատմամբ։ Համայնքը պետք է կոնտրոլ անի։ Վերջում համայնքին են տալու այդ մանկապարտեզը։ Մենք պետք է մինչև վերջ, սկզբից մինչև վերջ այդ գործի գլխին կայնած լինենք։ Խորհրդակցության հաջորդ թեման վերաբերվում էր բնակչահաղորդման տեղամասերի աշխատանքներին, հատկապես համար 2 բնակչահաղորդման տեղամասի գործունեության վերաբերյալ բնակիչներից հաճախ են դժգոհություններ ստացվում, ասում է քաղաքապետը։ Դժգոհությունը ճիշտ է, ու մենք պարտավոր ենք արձագանքենք։ Այսօր մենք կոմունալում ունենք համապատասխան մասնագետներ, 2 հոգի մարդ ենք ընդունել, գոնե այդ ռեսուրսը չենք օգտագործում։ Ոլորտի պատասխանատու Զավեն Շահմուրադյանը նշեց, որ տեղամասը ֆինանսական դժվարություններ ունի, որոնց պատճառով էլ անհնար է որակյալ սպասարկում իրականացնել։ Վերջինս հավելեց նաև, որ 1 քառակուսի մետրի համար նախատեսված 10 դրամ սակագնով այսօր տեղամասը բնականոն գործունեության համար եկամուտներ ապահովել չի կարողանում։ Իսկ այն հավաքվել ուտապես 80-80%։ Այդ 100%-ի դեպքում էլ չի բավարարում նույնիսկ մինիմալ պահանջները կատարելու։ Այդ առաջինը, որտեղ 25 տարի արդեն է ամեն ինչը ավելացավ, հացին ավելացավ, Քաղաքապետ Կարեն Փարեմուզյանն ասաց, որ առաջիկան բնակչահաղորդման տեղամասերի պետերի հետ առանձին աշխատանքային խորհրդակցություն կանցկացնի, որտեղ էլ կքննարկվեն առկա խնդիրները։ Մայիսի 15-ին նշվում է ընտանիքի միջազգային օրը։ Ընտանիքի օր Ալավերդու քաղաքապետ Կարեն Փարեմուզյանն ու փոխքաղաքապետ Արթուր Վարոսյանը հյուրընկալվեցին Գրիգորյանների բազմանդամ ընտանիքում, որտեղ ուն տանչապահաս երեխաներ են մեծանում։ Սա քաղաքապետի 2-րդ այցելությունն էր բազմազավակ այս ընտանիք։ Տոնական օրը շնորհավորանքներից բացի երեխաների նաև նվերներ ու հաճելի անակնկալներ էին սպասվում։ Սոցիալական դժվարությունների չվախենալով ամուսինները մեծացնում են իրենց ու ձավակներին։ Ընտանիքի մայրը Սուսաննա Դանիելյանը կարծում է, որ ողջ կյանքում քույր ու եղբայրները միմյանց թևու թիկուն կլինեն, միասին ավելի հեշտ կլինի հաղթահարել դժվարությունները։ Դե պետք է դժվարությունները հաղթահարել առաջնահերթ, եթե միայն դժվարին կողմին նայես, պետք է ոչ մի քայլ չանես, բայց դե երեխաները մեր ապագան են, հետո իրենց ապրեցնելը շատ մեծ կարևոր գործ է։ Եվ յուրաքանչյուր երեխան Աստծո պարգև է, տան մեջ օրհնություն։ Տիկին Սուսաննան ասում է, որ հուսահատության պահեր գրեթե չի ունենում, ապրում է երեխաների առօրյայով ու հանուն նրանց լավ ապագայի, նորաստեղծ ընտանիքներին էլ մաղթում է, որ ավելի շատ երեխաներ ունենան։ Դե կմաղթենք, որպեսզի մի քիչ էլ թեկուզ ջանք թափեն, բայց երեխաներին չկորցնեն, յուրաքանչյուր երեխան, եթե հիմա իրենք չեն հասկանում, հետո կգա ինձ թվում այդ պահը, որ կզղջան տարիներ հետո, երբ որ կանգնեն օրինակ դժվարությունների առաջ, երբ քիչ չպատահել, որ ինչ-որ ասում են այս պահին, որ մի տղա երեխա լիներ, սենց կլեր, նենց կլեր, ինձ թվում այդ մի պահը էլի, որ պետք է մարդ հաղթահարի, չէ որ երեխաները իրենք մեծանալով իրենք էլ են ընդունակ դառնում, թե աշխատելու, թե ինչ-որ ուրախություն տուն բերելու, ինչ-որ մի քայլ անելու,
միաբան ընտանիքի դժվարությունները հաղթահարելու համար։ Բազմանդամ ընտանիքի հայրը Վիտալի Գրիգորյանը ևս կարծում է, որ երեխաները միայն ուրախություն ու երջանկություն են բերում ընտանիք, ու ինչքան էլ շատ լինեն սոցիալական դժվարությունները, դրանք չեն կարող խանգարել։ Վիտալին նշում է, որ երեխաները կմեծանան ու կօգնեն իրենց ծնողներին, կիսելով ընտանիքը կերակրելու ու պահելու բեռը։ Մենք չենք մտածում միայն այսօրվա մասին, մենք մտածում ենք նաև վաղվա մասին, որ մեծ ընտանիքը ավելի համախմբված կլինի, իրար ավելի կօգնեն։ Հետո էլ, եթե Աստված ուզում է մարդուն կյանք տա, ինչու ընդհատվի տա, թե ընտանիքի համար դա բարի, թե ինչպես ասում են, ամեն մեկը իր, ամեն երեխա իր փայն ունի։ Մենք իրապես դա զգում ենք, տեսնում ենք, որ ամեն մի երեխի համար, ամեն մի երեխի ծնունդը մի լավ բան բերել է մեր ընտանիքը, իրապես։ Ընտանիքի երեխաների մի մասն այսօր հանրակրթական դպրոց է հաճախում, մի մասն էլ մանկապարտեզ։ Երեխաների ծավակները կենցաղային տարբեր հարցերում նաև օգնում են մորը խնամում իրենց փոքրերին։ Առավո տվեր են կենում, գնում ենք դպրոց, գալի, դաս ենք անում, օգնելով, հետո օգնում ենք մամային, խաղում ենք դրսում։ Գնում ենք երեխեքին պարտեզից ենք վերում, մեր սենյակն ենք վակում, տանը ուրախությունը։ Եթե խաղալու ունկեր չես ունենում, մենք իրար հետ ենք խաղում։ Գրիգորյանների ծավակներն աչքի են ընկնում նաև երգելու, նկարելու և ստեղծագործելու բնատուր ձիրքով։ Մայրական սերը ու քնքշանքը հես, ամեն վարկյան զգացել եմ ես, յուրահատուկ մայրիկ ունեմ, րոպե-րոպե հոգատար, իրեն ամպիչապ սիրում եմ, կյանքիս մեջ այս անկատար։ Հյուրընկալության ընթացքում քաղաքապետ Կարեն Փարմյուզյանը ընտանիքում առկա բազմաթիվ խնդիրների վերաբերյալ զրուցեց Գրիգորյան ամուսինների հետ։ Վերջիններս քաղաքապետին դիմեցին իրենց բնակարանի խնդրով։ Կարեն Փարմյուզյանն ասաց, որ հնարավորության դեպքում կփորձի ընտանիքին աջակցել նաև այս հարցում։ Ալավերդու քաղաքապետարանի եկամուտների հաշվառման, հավաքագրման և գույքի կառավարման բաժնի հսկիչ ստուգող Համլետ Թանդիլյանն առևտրի կանոնակարգի ստուգումներ է իրականացնում քաղաքում գործող առևտրի կենտրոններում, հանրային սննդի օբյեկտներում։ Մայիս ամսվա ընթացքում արդեն իսկ ստուգվել են 9 տնտեսվարողների առևտրի կենտրոններ։ Մայիս ամսի լրի պլանավորած ստուգումների ամիս ամեն օր ունենք ստուգումներ, չեմ թվարկի անուններ, որովհետև մեր ստուգման պահին միակ պարզ դառնում, թե ու մոտ ենք ստուգում իրականացնում։ Նախորդ 9 տնտեսվարողների մոտ արձանագրվել են տարբեր խախտումներ, այդ թվում նաև համապատասխան արտահագուստի բացակայություն, արձանագրվել է նաև ժամկետանց ապրանքներ վաճառելու դեպքեր, կան նաև խանութներ, որտեղ ստուգումների արդյունքում թերություններ չեն հայտնաբերվում, ասում է հսկիչ ստուգողը։ Համլետ Թանդիլյանը և բաժնի մեկ այլ աշխատակից նայում են վաճառվող բոլոր ապրանքների ժամկետները, ստուգում գնապիտակների և արտահագուստի առկայությունը։ Անհատ ձեռները Ցրանուշ Թանդիլյանը նշում է, որ իր առևտրի կենտրոն ստուգումների հաճախ են գալիս, առավել հաճախ զգուշացվում է վաճառողի համապատասխան արտահագուստ գրելու վերաբերյալ։ Հաճախակի են գալիս իհարկե, դա ողջունելի է, որովհետև մարդը իր կեցվածքով պետք է համապատասխանի առևտրի կենտրոնի չափանիշներին, այսպես ասած, գալիս են։ Մի տարվա երևի ամիս երկու անգամ ես հանդիպել եմ։ Անհատ ձեռնարկատերը նշում է, որ ժամկետանց ապրանք ունենալու դեպքում պատասխանատվության է ենթարկվում անհատ ձեռնարկատերը, ընդ որում հաճախ մեղավոր են անբարեղ խիղճ արտադրողները, սակայն նրանք պատասխանատվության չեն ենթարկվում։ Ես մի անգամ եմ հանդիպել այդպիսի մի դեպքի, մի թան ունեի խանութի մեջ, ընդամենը մեկ թան, որի վրա ժամկետ չկար և դրա համար ինձ մեղավոր էին ճանաչում։ Ես կուզենայի, որ թանը ստացել էի նախորդ օրը, ես կուզենայի թան արտադրողին և արտադրանքը բերող մենեջերին, այդ պատվեր գրողին, դրանց պատասխանատվության ենթարկել, որ ինչու եք բերում, հենց հիմա խոսենք Կոկակոլայի մասին։ Կոկակոլան ես ոչ մի անգամ չեմ պատկերացել այդ օրը ստանամ և ժամկետի մեջ չլինի, բայց տեսնում ենք, որ ժամկետի մեջ չի։ Ես կուզենայի, որ այդ բերող մենեջերները, գրողները, ապրանքագետները, ովքեր որ ուղարկում են, մի հատ խղճով մոտենան էլի, հաճախորդը ինչ անի կամ վաճառողը ինչ անի, ստանում եմ 12 հատ և առանց ուշադ, այսօր ստացել եմ, ոգևորված ասում այսօր եմ ստացել, բայց մեկ էլ տեսնում եք, որ պարզում է, որ ժամկետի մեջ չէ։ Քաղաքապետարանի աշխատակազմի եկամուտների հաշվառման, հավաքագրման և գույքի կառավարման բաժնի մասնագետը նշում է, որ ստուգումների նպատակը ոչ թե արձանագրություններ կազմելն ու անհատ ձեռնարկատերերին տուժերի ենթարկելն է, այլ քաղաքում առևտրի կանոնակարգումը։ Այս լիազորությունն օրենքով տրված է տեղական ինքնակառավարմանը։
Մայիսի 17-ին Ալավերդու քաղաքապետարանում կայացավ վարչական վարույթների հանձնաժողովի նիստ, որը վարում էր հանձնաժողովի նախագահ փոխքաղաքապետ Արթուր Վարոսյանը։ Քաղաքապետարանի աշխատակազմի եկամուտների հաշվառման, հավաքագրման և գույքի կառավարման բաժնից վարչական վարույթների նիստի ներկայացվել է 23 գործ, դրանք բացառապես վերաբերվում էին աղբահանության 2012-ից 2016 թվականն ընկած ժամանակահատվածում չվճարված վճարներին։ 2012 թվականը մինչև եղել է ծառայության վճար, 12-ից հետո համապատասխան օրենքի փոփոխությունից հետո դարձել է տեղական վճար։ Եվ քաղաքապետարանը արդեն, իսկ քանի որ տեղական վճարը ստիպված են, որպեսզի 3 տարին անցել արդեն վարչական վարույթներ կիրառենք, և օրենք արդեն թույլ է տալի կա համապատասխան կարգ, որ բոլոր գործերի համար տեղական վճարները, եթե միջև 200 000 դրամ են, արդեն քաղաքապետան համապատասխան հանձնաժողովը կայացնում է որոշում, եթե բնակիչը ի վիճակի է նիստից հետո 30% գումարը վճարի, պարտքի կազմվում է համապատասխան պարտավորագիր, եթե ի վիճակի չի վճարելու, արդեն քաղաքապետանը ճիշտ է ինչքան էլ փորձին վրնումով մոտենա, կա օրենք, կա կարգ, որը մենք իրանք չունենք խախտելու։ Նիստին ներկային միայն երկու քաղաքացին։ Նիստից հետո օրենքով սահմանված ժամկետից հետո 2 ամսվա ընթացքում որևէ վճարում չկատարելուց հետո վարչական վարույթները կուղարկվեն հարկադիր կատարման, ասում է հանձնաժողովի նախագահը, որ նաև նշում է, որ մնացած բոլոր գործերով քաղաքացիները պատշաճ կերպով ծանուցվել են մնացած պարտքի և նիստի օրվա մասին։ Չեն ներկայացել, միգուցե իրանք էլ են այդ մտքի հետ արդեն համակերպվել, որ պետք է հարկադիր թիմվի, կամ մարդիկ կարող հնարավորություն չեն ունեցել ներկայանալու, քանի որ կարգն էլ կա, ծանոթ են, գիտեն, որ վճարումներ չեն կարողանալու կատարել, արդեն հարմարվել են այն մտքի հետ, որ սենց տենց պետք է հարկադիր ուղարկվի, դրա համար չեն ներկայացել։ Կա նաև, ասենք, բնակիչների մոտ անտարբերություն, որը շատ ցավալի է, ու նա մանավանդ անտարբերությունը, եթե քաղաքի մաքրմանն է վերաբերվում աղբահանության գումարին, մենք գիտենք, գաղտնիք չի, որ բյուջեի բազմաթիվ լսումներ և քննարկումներ են եղել, որ աղբահանության գումար մենք քաղաքում ընդամենը հավաքում ենք ֆիզիկական, այսինքն բնակչությունից և իրավաբանական անձանցից մոտ 17.5 միլիոն դրամ, իսկ կոմունալ տնտեսության հողակին մենք հատկացնում ենք 82 միլիոն դրամին մոտ գումար, այսինքն հավաքածն ու մատուցած ծառայությունը գումարային շատ տարբեր են, բայց քանի որ մեր քաղաքն ու տնանձն աշկով երևում է քաղաքում ինչ ծավալի աշխատանքներ են կատարվում, պետք է նույն ձևի շարունակվի, գնալով ավելի արդեն հիմնական խոշոր կեղտերի և կենցաղային աղբերի հեռացումից հետո արդեն նաև գեղեցկությանը վերաբերող աշխատանքներ կատարվեն, որն էլի ծախսի հետ է կապված, լուսավորության աշխատանքներ, որ ծախսի հետ է կապված, բայց պետք է արվի, քաղաքը մաքուր պահվի և նաև արտաքին տեսքի փոփոխություններ արվի։ Նիստին ներկայացած բնակիչներից Սուսաննա Պետրոսյանը պնդում է, որ ինքը տեղյակ չի եղել իր ունեցած պարտքի մասին, այժմ պարտքի չափը կազմում է 23,000 դրամ։ Եթե ես վճարում եմ լուսի փող, վճարում եմ ջրի փող, կվճարեմ նաև աղբի փողը, դա ավելի չնչին գումարը, քանց մի 29,300 դրամ տանը աշխատող չկա։ Տիկին Սուսաննան նշում է, որ հաշվարկը կատարվել է գրանցված բնակիչների թվով, այնինչ փաստացի այդ հասցեում բնակվում են 2 բնակիչ։ Ամեն ամիս ես կվճարեի, հետո 4 անց գրանցված, ատե գրացքը այդ 29,300 դրամի մեջ մտնում է, 4 անձի վարձա վճարը, երբ որ այդ անձը այդեղ չի ապրում։ Արթուր Վարոսյանը նշում է, որ աղբահանության վճարը վճարվում է փաստացի անձերի թվով, և այդ հարցը կարելի է լուծել տեղեկանք ներկայացնելով եկամուտների հաշվառման հավաքագրման բաժին անձերի թվի փաստացի բնակության վերաբերյալ։ Եթե կան տեղաձայնություններ, ասենք տեսուչը ներկայացել է, կամ քաղաքապետանի համապատասխան մասնագետը ներկայացել է, որ անձերի թիվը 5-ով կամ 6-ով է հաշվարկանում, բայց մարդը գիտի, որ ինքը փաստացի 4-ով են ապրում, դրան լուծում կա, պետք չի դրանց նեղսրտել ու ասենք սկսել չվճարելը, որ ուրեմն ավել են հաշվել, պակաս են հաշվել, ընդնայեն կառավարությունից
բնակ շահագործման տեղամասից համապատասխան տեղեկանք են վերցնում, ներկայացնում մասնագետները շատ արագ, 2 րոպեի ընթացքում այդ խնդրին լուծում են տալի, որ ավել պարտքեր չկուտակվի, ավել տարաձայնություններ չլինեն։ Վարչական վարույթների հանձնաժողովի նախագահը նաև նշեց, որ առավելագույն պարտքի չափը, որ ունեն վարույթում գտնվող բնակիչները, կազմում է 40,000 դրամ։ Մայիսի 16-ին կայացավ Ալավերդի համայնքի ավականու հերթական նիստը, որի ներկային ավականու 10 անդամներ, նիստի օրակարգում ներառված էր 12 հարց։ Մինչ օրակարգին անցնելը քաղաքապետ Կարեն Փարմուզյանը նախ շնորհավորեց ապապատվոգիր ու նվեր հանձնեց ավականու անդամ Վարուժան Սիմոնյանին ծննդյան 60-ամյա հոբելյանի կապակցությամբ։ Նիստի օրակարգի առաջին հարցով համայնքի ավականին իգիտություն ընդունեց 2016 թվականի բյուջեի առաջին եռամսյակի եկամուտների և ծախսերի կատարման մասին հաշվետվությունը։ Հաշվետու ժամանակաշրջանում եկամուտները կատարվել են 83, իսկ ծախսերը 79%-ով։ Այս հարցին ավականու անդամները միաձայն կողմ քվեարկեցին։ Օրակարգի երկրորդ հարցը ընթացիկ տարվա բյուջեում փոփոխություններ կատարելուն էր վերաբերվում։ Այս հարցին ձեռնպահ քվեարկեց ավականու անդամ Վարուժան Սիմոնյանը։ Այս հարցով որոշվեց բյուջեի պահուստային ֆոնդից հատկացումներ կատարել հոակների և ընդհանուր Բնույթի հանրային ծառայությունների բնագավառին։ Օրակարգի մյուս հարցով ավականին որոշում ընդունեց հուշակար փակցնել այն շենքի պատին, որտեղ ապրել է արձակագիր Ֆելիքս Շաքարյանը։ Հուշակարը կտեղադրվի Սարահարթ թաղամասի 2 կոտորակ 18 շենքի պատին։ Օրակարգի 4-րդ հարցով սոցիալապես անապահով 10 քաղաքացիների, ովքեր դիմել էին քաղաքապետարան, ավականին թույլատրեց հատկացնել դրամական աջակցություն։ Մյուս հարցը օղատեսքի նպատակային նշանակությունը փոփոխելուն համաձայնություն տալու մասին էր։ Խոսքը վերաբերվում էր Թումանյան փողոցի ավտոկայանի շենքի արևմտյան մասում գտնվող արտադրական նշանակության հողատեսքի որպես բնակավայրերի հասարակական կառուցապատման նշանակության փոփոխելուն հասարակական օբյեկտ կառուցելու համար։ Նիստի օրակարգի 6-րդ հարցը գույքը վարձակալության հանձնելու մասին թիվ 8-ա որոշումն ուժը կորցրած ճանաչելու մասին էր, իսկ 7-րդ հարցը մեկ այլ գույք անհատույց օգտագործման հանձնելուն էր վերաբերվում։ Խոսքը Սանահին Գայարնի նախկին լոկոմոտիվային բրիգադների հանգստյան տան շենքի ազատ տարածքներից մեկի մասին էր։ Որոշել ենք էլ չուտարենք մնացած շենքը, եթե ծրագիր կլինի տուրիզմի զարգացման շրջանակներում, եթե ներդրողը լինի, խնդրեմ, մենք պատրաստ ենք տրամադրել ներ, այո, կամ համայքը, կամ անհատ կարող է ներդրի համայնքի հետ միասին ու օգտագործում։ Մյուս հարցը համայնքային սեփականություն հանդիսացող 7 տարածքներ աճուրտ վաճառքի միջոցով օտարելու թույլտվություն տալու մասին էր։ Ավականու անդամները այս հարցի վերաբերյալ պարզաբանումներ ստացան քաղաքաշինության և հողօգտագործման բաժնի կողմից։ Օրակարգի 9-րդ հարցը Ալավերդու քաղաքապետանի վարչական շենքի 3-րդ հարկի 5 պատուհաններն ու դռները դուրս գրելու թույլտվություն տալու մասին էր։ Իսկ 10-րդ հարցը համայնքային սեփականություն հանդիսացող Սայատնովա 3 հասցեում գտնվող նախկին շրջխորհրդի շենքի բաժանված տարածքները աճուրտային եղանակով օտարելու թույլտվություն տալու մասին էր։ Շենքի պահպանման հետ կապված խնդիրները առաջանում, դրամա հիմնական հյուսիսային համասանն է հիմնական գնորդը, մեկ էլ ներքևի հատվածում այսօր ով գործունեություն սահմանում է, ծավալել է նրանք։ Դալիճ, նկուղ ամբողջ է հյուսիսային համասանն առնում։ Օրակարգի մյուս հարցը ծառայողական մեքենան աճուրտային եղանակով օտարելու թույլտվություններ վերաբերվում։ Մեքենա որոշել ենք օտարել, որովհետև մեքենայի հինը, ծախսը շատ է, մեկնարկային գին 600,000 դրամ մեքենան։ Մենում ենք աճուրտի վաճառում։ Իսկ վերջին հարցը Ստեփան Շահումյանի անվան համար 5 ավակ դպրոց ՊՕԱԿ-ի շենքշինություններից բաղեցրած համայնքային սեփականություն հանդիսացող հողամասը Հայաստանի Հանրապետությանը նվիրաբերելու մասին էր։ Խոսքը գնում է ավակ դպրոցների թիվ 5 և թիվ 8 դպրոցի տարածքը պետությանը տալու մասին։ Այս հարցին ևս կողմ քվեարկեցին ավականու նիստի ներկա բոլոր անդամները։ Մարտի 1-ից նոր կազմով իր աշխատանքն է սկսել Ալավերդու մշակույթի կենտրոնի լազուր ժողովրդիկների համույթը։ Համույթը գեղարվեստական նոր ղեկավար ունի, նաև նոր երաժիշտներ ու մենակատարներ։ Մայիսի 17-ին Ալավերդու մշակույթի կենտրոնում կայացավ վերակազմավորված համույթի առաջին մենահամերգը։ Համույթի երիտասարդ ղեկավար Սարգիս Ալեքսենյանը կարճ ժամանակահատվածում կարողացել է նոր շունչ հաղորդել նվագախմբին։ Ալավերդու լազուր ժողովրդական գործիքների համույթը ձևավորվել է 1940-ականներին։ Տարիների ընթացքում մի քանի անգամ սերնդափոխություն է կատարվել։ 1.5 ժամվա ընթացքում լազուրը հանդիսատեսի ներկայացրեց 18 կատարումներ։ Նույն ծրագրով լազուր ժողովրդիկների համույթն արդեն համերգ է ունեցել Թումանյան քաղաքում, իսկ Ալավերդու մենահամերգին կհաջորդեն համերգները Թումանյանի տարածաշրջանի համայնքներում ու Տավուշի սահմանամերձ գյուղերում։ Ունենք բազմաթիվ երգեր,
գործիքային կատարումներ, նորամուծությունը հիմնականում էր, որ ունեցան գործիքային կատարումներ ավելի շատ, երկերը տարբեր են, տարբեր շերամ ունենք, Գուսանաշոտ ունենք, Խաչատուր Ավետիսյան, Ալեքսեյ Հեքիմյան։ Մայիսի 19-ին Ալավերդու քաղաքապետարանում կայացավ կլոր սեղան քննարկում Հայաստանի Հանրապետության աշխատաշուկայում հաշմանդամություն ունեցող անձանց նկատմամբ կարծրատիպերի դրսևորման առանձնահատկությունները թեմայով։ Քննարկումը կազմակերպվել էր Առաքելություն Հայաստան բարեգործական հասարակական կազմակերպության Հայաստանի աղքատ և կարիքավոր անձանց կենսամիջոցների բարելավում ծրագրի շրջանակում։ Հանդիպման նպատակները Ալավերդու աշխատանքի զբաղվածության և սոցիալական ոլորտի աշխատակիցների, համայնքում ակտիվ գործունեություն ծավալող գործատուների և Հայաստանի աղքատ և կարիքավոր անձանց կենսամիջոցների բարելավում ծրագրի շահառուների մասնակցությամբ քննարկել հաշմանդամների զբաղվածության հարցում առկա կարծրատիպերի հաղթահարման խնդիրները, ինչպես նաև նշված ծրագրի շրջանակներում մասնագիտական ուսուցումներ ավարտած շահառուների աշխատանքի տեղավորման հնարավորությունները ըստ Հայաստանի Հանրապետության աշխատաշուկայում պահանջարկված արհեստագործական մասնագիտությունների։ Կլոր սեղան քննարկումը նաև ենթադրում էր գործնական առաջարկների մշակում ուղղված ֆիզիկական սահմանափակ կարողություններ ունեցող անձանց աշխատանքների իրավունք և երաշխիքների ապահովմանը։ Թեման շատ արդիական է, քանի որ մենք բոլորս հասկանում ենք, որ ցանկացած պետության կարևորագույն մենաշնորներից մեկը դա սոցիալական ոլորտում իրականացվող բարեփոխումներն են և կենսամակարդակի բարձրացման ծրագրերը, որոնք որ ըստ էության պետք է մաքսիմալ ձևով աջակցեն ոլորտի բարելավմանը։ Այս իմաստով ծրագիրը, որը մենք ներկայացնում ենք և ծրագրի շրջանակներում այս կլոր սեղան քննարկումը, կարծում ենք, որ շատ նպաստավոր կլինի այս հարցի առումով։ Մայիսի 19-ին նշվեց Պոնտոսի հույների ցեղասպանության 100-ամյա տարելիցը։ Ալավերդում Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցում են հավաքվել ազգությամբ հույն բազմաթիվ ալավերդցիներ։ Արդեն 3-րդ տարին է այս օրը Ալավերդում ևս հիշատակի ու դատապարտման միջոցառում է անցկացվում՝ հիշատակ հույների ցեղասպանության։ Նախաձեռնության հեղինակը հունական համայնքի ներկայացուցիչ Սիմոն Զախարովն է։ Ալավերդու Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցում նախ կատարվեց հոգեհանգստյան կարգ, ապա ներկաներ նախոտք բարձրացրին անմեղ զոհերի հոգիների հանգստության հայ և հույն ժողովուրդների բարեկամության և աշխարհում խաղաղության համար։ Պոնտոսի հույների ցեղասպանությունը ճանաչել են աշխարհի բազմաթիվ երկրներ, Հայաստանը ցեղասպանությունը դատապարտող բանաձև է ընդունել։ Ներկաները ծաղիկներ խոնարհեցին անմեղ զոհերի հուշարձանին ու 1 րոպե լռությամբ հարգեցին նահատակների հիշատակը։ Հայ և հույն ժողովուրդները դարեր շարունակ կողք կողքի ապրել ու արարել են Ալավերդիում, միմյանց հետ կիսել են նաև ուրախությունն ու ցավը։ Երկու բախտագիր ժողովուրդներն այսօր էլ միասնական են ու պահանջատեր ցեղասպանության ճանաչման համար։ Հույների ցեղասպանության զոհերի հիշատակը ոգեկոչելու են եկել նաև Ալավերդու քաղաքապետարանի աշխատակազմի ներկայացուցիչներ՝ քաղաքապետ Կարեն Փարեմուզյանի գլխավորությամբ։ Ճիշտ է, Հունաստանի կառավարությունը այդ օրը օֆիցիալ ընդունել է 1994 թվականին, բայց մենք ապրելով Ալավերդի քաղաքում երկար տարիների բարեկամության ճանապարհ ունենք անցած մեր հույն երբայրների հետ։ Դրա համար մեր ազգի ճակատագիրը, հույն ազգի ճակատագիրը ինչ որ մի ձև նման են իրան, ամենայն դեպս այդ հարցում։ Ու մենք երբեք չենք մոռացել ու չենք մոռանա, ու այսօր հավաքվել ենք մեր հիշատակի դուրքը մատուցենք այն մեր անմեղ զոհերին, ովքեր զոհվել են այդ բարբարոսների ձեռքը։ Այն ողբերգությունը, որը կատարվել էր 27 տարի սկզբին, սա պետք է ճանաչում գտնի բոլոր ազգությունների, պետությունների կողմից և դատապարտվի, որովհետև եթե հանցանքը ոչ չի դատապարտվում, նա շարունակում է իր գործունեությունը։ Վառ օրինակն է Իսլամական պետությունը, որտեղ որ այն դաժանությամբ այլ մտահողներին, քրիստոնյաներին բարբարոսաբար ոչնչացնում են, սա ցավալի երևույթ է։ Մայիսի 19-ին քաղաքապետ Կարեն Փարեմուզյանը հանդիպում ունեցավ քաղաքի երկու բնակշահագործման տեղամասերի պետերի և բնակֆոնդի պատասխանատու Զավեն Շահմուրադյանի հետ։ Քննարկմանը ներկա էր նաև փոխքաղաքապետ Արթուր Վարոսյանը։ Հանդիպան ընթացքում քննարկվեցին խնդիրներ կապված բակերի մաքրության, կողղատարերի, վթարների, բակերում շինարական աղբի առկայության և կուտակված պարտքերի հետ։ Համար երկու բնակշահագործման տեղամասի պետ Ֆրունզիկ Ռամազյանի հետ քաղաքապետ Կարեն Փարեմուզյանը քննարկեց նաև թափարող անասունների, մասնավորապես դրանց տերերին վարչական պատասխանատվության ենթարկելու հետ կապված հարցեր։ Ֆրունզիկ Ռամազյանը նշեց, որ նախորդ տարիների համեմատությամբ նվազել են կոյուղու վթարները, սակայն արձանագրված վթարների պատճառն էլ դառնում են անփույթ ու անբարեխիղճ բնակիչները։ Բնակիչները իրենց տան մեջ ամենամեծ ոնց են ասում, որ
նորմալ չեն պահումինաց, իրանց տարածքները, ինչ ասես մեջից հանում է, որ չկա որ երեկի չորս հատ, բողոք չլի։ Եթա, այսեք մեր դու ձեզանից կախված բան չի, դե մի մենք ենք մեր ասի կատարողը մենք ենք, իրանք էլ որ ինչ-որ բանով ասում ես, կամ ոգրում ես, չես էլ մտածում, թե ինչ հնարավորա, որ այդ կոյուղը մեջ տանից գնա։ Հո պատահականություն ուրեմ են, ալում ա երեխի խաղալիք էլ ագծում, ինչ որ նյուրիշ բաներ ագծում, բայց նեց պապ բաները համբում էտ կոյուղում մեջի, որ ամանտուն բացիք էլ հնարավոր էլ չի, ոչ թե տեղստատեսյան առաջին էտ բաները ասում։ Բակերում շինարական աղբի հետ կապված քաղաքապետ Կարեն Փարմուզյանը նշեց, որ հաճախ է շրջում Բակերում, ու թեև վերջին ամիսներին կոմունալ ծառայության և բնակշագործման տեղամասերի կողմից մաքրման լայնածավալ աշխատանքներ իրականացվեցին, այնուամենայնիվ Բակերում դեռևս առկան շինարական աղբի գույտեր։ Խնդրի լուծման տարբերակը ծանուցագրերով բնակչին աղբի տեղափոխման պարտավորության մասին տեղեկացնելուց հետո հաջորդ քայլը պետք է լինի վարչական վարույթների կիրառումը, ասում է քաղաքապետը։ Տեղամասերի պետերը նշում են, որ հաճախ դժվար է աղբ տափող բնակիչներին հայտնել, սակայն ըստ քաղաքապետի դա պարզել է դժվար չէ։ Գնաս այդ շենքի առաջին կայնես, 10 հոգի մարդ կգա կասի, որ նրանք են արել։ Առանց քո հարցնելու, բայց դուք չեք անում, ուրեմն թերանում եք։ Իսկ Սարահարթ թաղամասում թափարող անասունների խնդրի հետ կապված քաղաքապետը նշեց, որ անասնատերերին վարչական պատասխանատվության ենթարկելու տարբերակը թեև ցանկալի չէ, սակայն այլ ընտրանք չկա, որովհետև անասունների պատճառով ամբողջ թաղամասում իրականացվող մաքրման աշխատանքները ցանկալի արդյունք չեն տալիս։ Ալավերդու Օլեգ Գորբունովի անվան մարզադպրոցի հանդբոլի թիմը գրանցել է հերթական կարևոր ու լուրջ հաղթանակը։ Հայաստանի մարզադպրոցների միջև անցկացվող ամենամյա մրցաշարում օրեր առաջ Ալավերդու Օլեգ Գորբունովի անվան մարզադպրոցի հանդբոլի թիմը գրավել է առաջին պատվավոր հորիզոնականը։ Առաջնությունը մարզադպրոցների միջև անցկացնում է հանդբոլի օլիմպիական մարզադպրոցը։ Առաջնությանը մասնակցել է 6 թիմ։ Երկու թիմ Երևանից այդ խաղերի օլիմպիական դպրոցներ՝ Շենգավիթը, Վանաձորը, Ալավերդին, Գյումրին, մեկի Գավառը։ Մարզի Ճաշոտ Հակոբյանը նշում է, որ ալավերդի հանդբոլիստները կարողացել են թիմային գեղեցիկ խաղ ցուցադրել։ Նույն տարիքային խմբի հանդբոլիստները առաջիկայում կմասնակցեն Հայաստանի հանդբոլի առաջնությանը։ Այս տարի ալավերդու հանդբոլի թիմի երկու մարզիկներ Հայաստանի հավաքականի կազմում կմեկնեն Եվրոպա։ Իրանք ճիշտ է փոքր են տարիքով, բայց իրանց տանում են։ Մեկը 2000 թիվա, մեկն էլ 99, իսկ այդ մրցաշարը 98-99 թվերի համար է, ուղղակի լավն են տանում են։ Հայաստանի հանդբոլի հավաքականի կազմում Բուլղարիա կմեկնի նաև Արթուր Պապոյանը։ Բացի Հայաստանի առաջնությունից նաև անցնկացում Միշայել Կարարայի առաջնություններ, օրինակ այս մեկը կոչվում է մարզադպրոցների առաջնություն, մենք հանդես եկանք Ալավերդու մարզադպրոցի անունից և կարողացանք գրավել առաջին հորիզոնականը, իսկ օգոստոսին մեզ սպասում է Եվրոպայի առաջնությունը Բուլղարիայում, որին կմասնակցի Ալավերդու երկու խաղացող։ Արթուրը նշում է, որ Բուլղարիայում կայանալիք առաջնությանը լրջորեն է պատրաստվում, պատասխանատվությունը մեծ է, քանի որ Ալավերդի քաղաքից բացի Եվրոպայում ինքը ներկայացնելու է նաև Հայաստանը։ Կարողանալով գրանցել հարկերի հավաքագրման բարձր տոկոս, համայնքապետարանները ի վիճակի չեն լիարժեքորեն կատարել իրենց պաշտականությունները։ Արդյունքում չվճարելով հարկերը, հարկատուները կորցնում են ավելի շատ։ Պատկերը կլինի հակառակը, եթե վճարեք գույքահարկը և հողի հարկը։ Վճարելով հարկերը, դուք տալիս եք ձեր երեխաներին հետաքրքիր և գունեղ մանկություն ունենալու հնարավորություն։